Արփիմեդիա ընկերությունը Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի պետական քոլեջը եւ զինվորի տունը ներկայացնում են Բարև ձեզ, ես Աննա Մնացականյանն եմ, եկել եմ այստեղ Թերլեմեզյանի Գեղարվեստի պետական քոլեջից։ Մենք միասին խոսենք մշակույթի եւ ճգնաժամի մասին։ Ձեզ ներկայացնելու եմ Մինա Սավետիսյանի 3 աշխատանք, բայց ես արվեստաբան չեմ եւ մենք արվեստաբանի աչքերով չենք նայելու այս աշխատանքներին, այլ նայելու ենք սոցիալ-մշակութային համատեքստում։ Եվ հիմա մենք կխոսենք որոշ հասկացությունների մասին, որոնք մեզ կօգնեն կարդալ նկարը այլ տեսանկյունից։ Որոշակի էթնոսին պատկանելությունը, մեր գիտակցությունը այդ երևույթի նկատմամբ սովորաբար մեզ փոխանցվում է եւ գենետիկ մակարդակով, եւ այնուհետեւ մեր ընտանիքում փոխանցված տեղեկատվության համաձայն։ Իրականության մեջ դա պատմական էվոլյուցիայի արդյունք է, որովհետև նույն տարածքում, երբ որ մարդիկ հավաքվել են իրար շուրջ եւ նախ եւ առաջ լուսել են գոյության պահպանման խնդիր, գոյության կռվի կանոնների համաձայն, իրենք նաեւ սովորել են իրար հետ հարաբերվելու մշակույթը։ Եվ էթնիկ ինքնագիտակցության համար կարևորագույն բաղադրիչներ են լեզուն եւ տարածքը։ Եվ իրենց նաև համադրությունը։ Եվ բացի էթնիկ պատկանելությունը, նաև տվյալ բնակլիմայական պայմանների համաձայն, տվյալ աշխարհագրական տարածքում սկսում է ձևավորվել նաև մշակույթի արտահայտման ձևեր եւ արտահայտում է կոնկրետ տվյալ էթնոսի մշակույթը։ Այդ բոլոր բնութագրերը միասին ինձ հաշատ սիրելի գիտնական ֆրանսիացի ինքը սոցիոլոգ է, հոգեբան է, բժիշկ է, այդպես տարբեր մասնագիտությունների տերմարդ է, ինքը բնորոշում է, դա անվանում է ցեղի հոգի։ Եվ նշում է, որ բարբարոսությունից մինչև քաղաքակիրթ աշխարհ մարդիկ անցնում են հավատալով երազանքին, եւ այդ երազանքը իրականության մեջ հայտարարվում է հենց ցեղի հոգու կողմից։ Եվ երբ որ քաղաքակրթությունը մարում է, դա նշանակում է, որ երազանքը պարզապես կորցրել է իր ուժը։ Գյուստավ Լեբոնը դա անվանում է ժողովրդի կյանքի շրջափուլ, ինչը նշանակում է, որ ժողովրդը նույն կերպ կարող է նաև վերածնվել, երբ որ ինքը իր համար կձևակերպի իր երազանքը։ Եվ շատ հետաքրքիր դասակարգում է անում, Լեբոնը շատ քննադատվեց գիտական շրջանակներում, որտեղ ինքը կատեգորիկ դեմ էր հավասարության հասկացողությանը, իսկ վերջին 300 տարիների ընթացքում հասարակությանը մատուցվել է հավասարություն կոնցեպտը, ըստ իս պատրանք է, ես լրիվ կիսում եմ այդ միտքը Գյուստավ Լեբոնի հետ, չկա հավասարություն բնության մեջ, այդ թվում նաև հասարակության մեջ։ Ինքը առաջարկեց հետևյալ դասակարգումը, ինչպես ժողովրդների, այնպես էլ անհատի, բարբարոս մակարդակը ինքը բնորոշում էր, երբ չկա քննադատական եւ վերլուծական միտք։ Ստորին խավին բնորոշիչ հատկանիշ տալիս էր, որ կա բնավորություն, բայց չկա միտք, բանականություն։ Միջին խավը ինքը ներկայացնում էր որպես միտք ունեցող, բայց բնավորություն չունեցող կատեգորիա, եւ վերին խավին վերագրում էր եւ միտք, եւ բնավորություն ունեցող հասարակություն։ Միտք, բանականություն ասելով հասկանում ենք գեղագիտական ճաշակ եւ փիլիսոփայական մտքի ճանաչողություն։ Այսինքն փիլիսոփայությունը պիտի կարողանա հասարակության առաջ դնել ինչպես բարոյական, այնպես էլ իրավական նորմեր։ Իսկ բնավորություն ասելով Լեբոնը առաջարկում է ավելի շուտ կամքի ուժ հասկացողությունը, ընդ որում ինքը նշում է, որ կամքի ուժը չի փոխանցվում գենետիկորեն։ Բայց այս ընթացքում կամքի ուժը
օգնում է, որպեսզի երկար ժամանակի մեջ այդ փիլիսոփայական մտքի կողմից ձևակերպված բարոյական եւ իրական նորմերը պահպանվեն, կայուն ձևով պահպանվեն։ Այսպիսով մենք ստանում ենք որոշակի պատկեր, էթնիկ պատկեր, ազգային հոգեկերտվածք եւ տվյալ պարագայում յուրաքանչյուր ժողովուրդ ելնելով այս բոլոր հանգամանքներից ձևավորում է իր համար ընդունելի մշակույթը, այդ թվում բարոյական նորմեր եւ իրավական նորմեր։ Ընդ որում ժողովուրդների մոտ այդ բարոյական նորմերը կարող են բացարձակ տարբեր լինել, տարբերվել, մեկի համար մի նորմը ընդունելի լինի, մյուսի համար բացարձակ անընդունելի լինի հենց այդ նորմը։ Բացի այդ, Գյուստավ Լեբոնը, ուսումնասիրելով ժողովուրդների հոգեբանությունը, ավելի ուշ մեկ եւս աշխատություն լույս տեսավ իր կողմից, որ կոչվում էր ամբողջների հոգեբանություն, որը շատ քննադատվեց կրկին, քանի որ ասացին, որ լայն կիրառում է ունեցել, գիտնականները պնդում էին, որ բոլոր դիկտատորները, այդ թվում Հիտլերը, Մասոլինին, Մաոն եւ այդ թվում Լենինը եւ Ստալինը խորապես ուսումնասիրել են այդ աշխատությունը, իսկ հիմա ներկայիս ժամանակներում ասում են, որ գունավոր հեղափոխությունները իրականացվել են, այդ թվում օգտագործելով ամբողջների հոգեբանությունը որպես քաղ տեխնոլոգիա։ Այսպիսով մենք փորձում ենք նկարագրել էթնոս մշակույթ, փոխկապակցված եւ փոխպայմանավորված կապը։ Հիմա փորձենք նկարագրել ճգնաժամ։ Ինչ ենք հասկանում ճգնաժամ ասելով։ Երբ ստեղծվում է իրավիճակ, որ բոլոր բաղադրիչները բավարար չեն համարվում այդ իրավիճակը տվյալ պահին լուծելու համար։ Այսինքն ստեղծվում է անբավարար վիճակ, որը բերում է կուլմինացիոն կետին եւ հետո ստեղծվում է անկառավարելի եւ անկանխատեսելի իրավիճակ։ Եվ մենք խոսենք, թե ինչպես կարող են մշակութային տարբեր մոտեցումներ մեզ օգնել հաղթահարել տարբեր ճգնաժամներ։ Ես ուզում եմ նաեւ խոսեմ մանկություն հասկացողությունից որպես սոցիալ-մշակութային երևույթ։ Եվ փաստորեն պարզվում է, որ մանկությունը այն համակարգն է, որով փոխանցվում է մշակույթը մեկ սերնդից մյուս սերնդի։ Ինչ ենք հասկանում նաև միաժամանակ մշակույթ ասելով, դա իրականության մեջ նաև մեր նախնիների կենսափորձն է, որը իրենք փոխանցում են մեզ, որպեսզի մենք կարողանանք նույն գոյության կրվի կանոններով առաջնորդվելով պահպանել մեր կյանքը, ամենաթանկ բանը ու քաղցր բանը յուրաքանչյուր անհատի համար։ Սովորաբար յուրաքանչյուր երեխա անցնում է սոցիալականացման եւ մշակութայնացման գործընթացներ, ինչ ենք հասկանում սոցիալականացում ասելով։ Երեխան բացի կենսաբանական, այսինքն ֆիզիոլոգիական զարգացում, ինքը նաեւ սոցիալական եւ մշակութային որոշակի գործընթացների միջով է անցնում եւ որոշակի գիտելիքներ ինքը ձեռք է բերում տանը, ընտանիքում։ Եթե նայենք մանկության զարգացման փուլը, որը մարդկության պատմության զարգացման զուգընթաց ենթարկվել է բավականչապ լուրջ փոփոխությունների, նախկինում երեխայի դաստիարակությամբ զբաղվում էր ողջ հասարակությունը, գնում էր նախնիների պաշտամունք, այդ թվում նաև մեր ժողովրդի մոտ, հայոց մոտ, կան գիտական ուսումնասիրություններ, ազգագրագետներն են խորապես ուսումնասիրել, Վարդան Հացունին հրաշալի աշխատություն ունի «Դաստիարակությունը հին հայոցքով»։ Եվ այնտեղ մանրամասնորեն ներկայացվում է, ինչպես է հասարակությունը վերաբերվել երեխային եւ որտեղ է երեխան անցել այդ սոցիալիզացիայի ու սոցիալականացման փուլերը։ Հին ժամանակներում մենք ունեցել ենք նախնիների պաշտամունք, հետո միջնադարում մենք արդեն ունենում ենք քաղաքային մշակույթի դրսևորումներ, երբ որ մարդիկ արդեն սկսեցին քաղաքային մշակույթի շրջանակներում այլ կենցաղավարությամբ ապրել։ Այդ պարագայում արդեն մեծ գերդաստանները փոփոխվեցին եւ ընտանիքի կազմը ավելի փոքրացավ, որտեղ երբ որ դու բնակվում ես գյուղում, դա կենցաղային պայմանները թույլ են տալիս օրինակ ունենալ շատ զավակներ, ապա քաղաքային մշակույթը դա արդեն չի հանդուրժում։
Անշուշտ ունենում էին շատ ավելի զավակ, քան հիմա են ունենում, բայց ամեն պարագայում արդեն քաղաքային մշակույթի ձևավորվեցին կրթական հաստատությունները եւ հասարակական դաստիարակությունից երեխայի հետ հարաբերությունը տեղափոխվեց արդեն դպրոց, կրթական դաշտ, որը ներընտանեկանից դուրս բերեց երեխային։ Եվս մի ֆրանսիացի պատմաբան ազգագրագետ շատ հետաքրքիր հետազոտություն էր արել, օրինակ ինքը պնդում էր, որ միջնադարում մանկություն չի եղել։ Մանկություն հասկացողություն, հա, այդ տարիքը, այսինքն երեխան ծնվել է, մինչև որ ֆիզիկապես կախվածություն է ունեցել մորից, հետո ամիջապես ներգրավել են իրան ընտանեկան կենցաղավարության կանոնների մեջ, այսինքն առանձին ինչպես հիմա են ունենում, մինչև 15-20, 25 մեր հայ մայրերի պարագայում մինչև 40 տարեկան մանկություն, չի եղել նման հասկացողություն եւ ինքը այդ հետազոտությունը ի դեպ արել էր աշխատանքներ, երիտասական աշխատանքներ ուսումնասիրելով, այնտեղ արձանագրելով, որ օրինակ երեխայի համար առանձին հագուստ չէր կարվում եւ այլն։ Եվ ինքը ներգրավում էր նաև այդ թվում տնտեսական գործունեության մեջ իրեն հանձնարարում էին ինչ-որ աշխատանքներ եւ նա դրա համար կրում էր պատասխանատվություն, անշուշտ ֆիզիոլոգիական առանձնահատկություններին համապատասխան, բայց ամեն պարագայում փոքր տարիքից երեխան արդեն մխրճվում էր եւ ինքնուրույն կյանքին շատ ավելի պատրաստ էր, քան հիմա։ Եթե նայենք Մինասի այս ստեղծագործությունը, որը կոչվում է Լավաշ Թխելիս, մենք տեսնում ենք մեր 20-րդ դարի ընտանիք, կարծում եմ բոլորիս համար ծանոթ պատկեր է, չէ՞, տեսել ենք այսպիսի պատկեր, այսինքն այնպես չի, որ մենք արդեն անծանոթ ենք այս պատկերին, մեզ մոտ բավականաչափ երկար այս ավանդույթներն ու սովորույթները պահպանվել են, եւ այս ստեղծագործությանը նայելով մենք այստեղ բազմաթիվ բաներ կարող ենք բացահայտել, տարբեր ավանդույթներ, սովորույթներ, այդ թվում օրինակ կարող ենք տեսնել ընտանիքի կազմը, հա, ով է զբաղվում Լավաշ Թխելով, հիմնականաբար զբաղվում են կանայք, մայրը, ով դեռ մանկահասակ երեխա ունի, ինքը առայժմ դիտորդի դերում է, բայց միաժամանակ այստեղ էլ է գնում հարաբերություններ, հա, այսինքն ոչ այդքան վաղուց ի դեպ, հա, աղջիկները շատ շուտ էին ամուսնանում եւ դեռ պատանեկան տարիքի աղջիկներ էին, այսինքն այստեղ սոցիալիզացիայի էլի խնդիրներ կար, հա, ինքը առնվազն նայելով եւ ընթորինակելով էլի շատ բաներ էր սովորում ընտանիքի ներսում։ Ուզում եմ խոսենք նաեւ կարծրատիպերի մասին, որոնք անհավատալի լուրջ դեր են խաղում։ Օրինակ մենք խոսեցինք ամբողջների մասին, մի բան, որ ամբողջի հետ միշտ կարելի անել, ամբողջին միշտ կարելի մանիպուլացնել, ինչը չի կարելի անել փոքր համայնքների բնակիչների հետ, որտեղ իրենք առաջ ենթագիտակցական մակարդակով իրենք առաջնորդվում են կարծրատիպով, ավանդույթով եւ սովորույթով, որքան էլ իր ականջին հաճելի հնչի տվյալ տեղեկատվությունը, ինքը միևնույն է ենթագիտակցական մակարդակով անում այն ինչ որ կարծրատիպերով իր մոտ ամրակայվել է։ Ուզում եմ խոսել սոցիալականացման 3 հենակետերի մասին, որոնք մեզ օգնում են հասկանալ ով ենք մենք։ Մենք մեզ ասոցիացնում ենք, այսինքն մենք մեզ դասում ենք որոշակի էթնոսի, հիմա ի դեպ կան մարդիկ, ում պարագայում շատ դժվար է դա անել, որտեվ խառ ամուսնությունները շատացել են եւ եթե առաջ գոնե 2 էթնոս էր միանում, այսինքն մենք կարողանում ենք 2 ռասայի խառնուրդեր լինում, հիմա մենք ունենք արդեն շերտերով սերնդեսերունդ խառնուրդներ։ Այնինչ դրական էթնիկ նույնականացումը սոցիալականացման մեկ բաղադրիչ է, երբ որ ես հասկանում եմ ով եմ ես, հա, օրինակ երբ որ ես ընտանիքում մենք այդ առօրյայով ապրում ենք, մենք չենք էլ գիտակցում, որ դա մեզ հետ պատահում է, բայց երբ որ օրինակ տանը դրված է լուսանկար կամ որոշակի կահկարասի եւ ինձ ասում են, որ սա իմ պապիկինն է կամ տատիկինն է, ես հասկանում եմ որտեղից եմ եկել, հասել է ինձ, հա, այդ ամենը եւ ուրեմն գնալու։ Երբ որ ես իմ անցյալին լավ չեմ դիրապետում, ինձ շատ դժվար է հասկանալ ուրեմն ես ուզում գնալ։ Եվ այդ պահի դրությամբ ընտանիքը,
բոլոր հարաբերությունները գերդաստանային եւ այլն, նրանք կարող են անհավատալի կարևոր դեր խաղալ, օրինակ ճգնաժամերի ժամանակ, հա? Եվ երկրորդ պարագայում այդ հնարանը կարող է դառնալ աշխատանքային մասնագիտական նույնականացումը, երբ որ ես ինձ նույն ես հասկանում եմ, որ ես պատկանում եմ որոշակի մասնագիտական կամ աշխատանքային կատեգորիային։ Մենք չխոսեցինք ենթամշակույթների մասին, մշակույթի բաղադրիչներից է ենթամշակույթը, հիմա ես ձեզ որ ներկայացնեմ, ամչապես կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Կան փակ եւ բաց ենթամշակույթներ, որոնք մշակույթի հետ կապված են նույն կոդով։ Այսինքն ենթամշակույթը եւ մշակույթը կրում են նույն կոդը, որը գենետիկ ձևով էթնոսում փոխանցվում է սերնդե սերունդ։ Բայց ենթամշակույթը միշտ հակակշռում է մշակույթին, իրենք միշտ բանավեճի մեջ են իրար հետ, եւ դա արտահայտվում է տարբեր կանոններով, որոնք ենթամշակույթը իր համար ի հակակշիռ մշակույթի սահմանում է։ Օրինակ մենք ունենք բաց ենթամշակույթեր տարիքային, մանկություն, դեռահասություն, դեռահասությունը պատկերացնում ենք, չէ՞, մենք ունենք մեր սլենգը, բառապաշարը, մեր շարժուձևը, մեր հակուկապը, մենք նպատակային ուզում ենք ըմբոստանալ, ողջ հասարակության նկատմամբ տարբերություններ ցույց տալ, բայց դա բաց ենթամշակույթ է, որովհետև հետո մենք հասունանում ենք եւ դա արդեն դառնում է անհետաքրքիր, մենք թեվապահում ենք պատանեկան կամ հասունացման փուլ։ Գոյություն ունեն համեմատաբար փակ ենթամշակույթներ, օրինակ քրեական ենթամշակույթ։ Մենք գիտենք այնտեղ չէ որոշակի բառաֆոնդ կա, կանոնակարգ կա, նույնիսկ իերարխիա կա, աստիճանակարգ կա, չէ՞, ինչ որ գլխավորներ, ստորադասներ եւ այլն։ Երբ որ մարդը նույնիսկ պատահաբար հայտնվում է այնտեղ, իրեն շատ դժվար է այլևս այնտեղից դուրս գալ, որովհետեւ այնտեղի կանոնների ներքո, երբ որ դու որոշակի ժամանակահատված անցկացնում ես, ինքը անջնջելի հետք է թողում սովորաբար, եւ շատ դժվար է այդ ենթամշակույթից դուրս գալ։ Նույն կերպ փակ ենթամշակույթը հենց ազգային պատկանելություն է, որտեղ մենք ծնվում ենք, մեզ ասում են, հիմա մեր պարագայում, երբ որ մենք մոնոէթնիկ ենք այնուամենայնիվ, եւ բոլորիս ծնողները մեծ հավանականությամբ հիմնականում հայեր, բայց երբ որ այդ պահը ուզում եք տեսնել, որքանով դա տարբեր ընթացք է ստանում, փորձեք պատկերացնել, երբ որ դուք ունեք տարբեր ծնողներ, տարբեր ազգի ներկայացուցիչներ, հա, հանձինս ձեր ծնողների, այնտեղ գնում է երկու մշակույթների բախում, քանի որ կարող է լինել շատ տարբեր ընկալումներ, եւ երեխան կատարում է ինչ որ պահի ընտրություն, բայց ինքը իրեն պիտի դասի որոշակի էթնոսին, որտեվ ինքը ենթագիտակցաբար հետո իր վրա հենվում է, դա դառնում է իր երրորդ հենակետը, էթնոսի պատկանելությունը, որտեղ ենք մենք տեսնում վառ արտահայտում, երբ որ օրինակ մեր հայրենակիցները հայտնվում են դրսում, ոչ սփյուռքը նկատի չունեմ, հա, նույնքեր սփյուռքը, ասենք տեսեք Վինասի հաջորդ աշխատանքը, որ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, սա կոչվում է Աղթամարի պատերի տակ, ինքը Վինասը ցեղասպանության վերապրածների զավակ է, այսինքն ամիջապես իրեն են պատմել, ոչ թե տատիկ պապիկն են պատմել, այլ հենց ծնողներն են պատմել ցեղասպանության մասին։ Մենք այստեղ տեսնում ենք իրավիճակ, Գերդաստանը հավաքվել է, տեսնում ենք խաչված ձեռքեր, օրինակ, սա էլ է ցուցանիշ, ինքը հոգեբանորեն պաշտպանվել է ուզում։ Մենք տեսնում ենք ընտանիքի անդամներ, այստեղ կա ավակը եւ չկա ընտանիքի հայրը, որը հավանաբար կամ զոհվել է կամ պաշտպանում է իր ընտանիքը որևէ կերպ, դրա համար ինքը նկարում բացակայում է, բայց այստեղ մենք տեսնում ենք մեր սրբերին, որոնք տվյալ պահին միգուցե այդ մարդկանց հոգեբանորեն օգնում են եւ ծառայում են որպես հենակետ, այդ երեք հենակետերից մեկը, որովհետև նույն կերպ, ինչպես էթնիկ պատկանելությունը, նույն կերպ օրինակ կրոնը կարող է այդ դերակատարությունը խաղալ, կարող է մշակույթը դերակատարությունը իր վրա վերցնել, եւ կյանքի տարբեր փուլերում այդ դերակատարությունները կարող են փոխնեփոխ փոխվել, հա, կախում ունի տվյալ պահին ինչն է մեզ համար կարևոր, բայց ամբողջ խնդիրը այնն է, որ երբ որ ես այդ նույնականացումները գտնում եմ ինձ համար, ես կարողանում եմ կապվել նաև այլ մշակույթների հետ։
Երբ որ ինձ մոտ գնում է բացասական նույնականացում, օրինակ նույն էթնիկ նույնականացումը կամ մասնագիտականը, օրինակ երբ որ ես սիրով եմ աշխատում, սիրով եմ փող վաստակում, ինձ ավելի հեշտ է, չէ՞ ապրել։ Քան եթե ես դա անում եմ ճարահատյալ եւ ոչ մի հաճույք դրանից չեմ ստանում։ Ամեն պարագայում, երբ որ մենք ճգնաժամային իրավիճակում ենք գտնվում եւ այս 3 Եթե ճգնաժամ է, ուրեմն այս 3 հենակետերից մեկը վատ վիճակում է։ Փորձում ենք վերլուծել եւ ինչ որ մեկը կարող է այդ պահին կատարել մեզ համար շատ կարեւոր ճակատագրական դեր, օգնել հաղթահարել ճգնաժամի պահ։ Հետո արդեն մենք կարողանում ենք արդեն ավելի սթափ մոտեցմամբ որոշակի նպատակներ դնել եւ արդեն գտնել համապատասխան ռեսուրսներ այդ նպատակներին հասնելու համար։ Հաջորդ փուլով ուզում եմ խոսենք ընտանիքի մասին նորից, որովհետև տեսնում ենք, որ այնուամենայնիվ ընտանիքը իսկապես լրջագույն դերակատարություն է խաղում, բայց ինքը ընտանիքը, բացի մանկությունը եւ դաստիարակության համակարգը, ինքը ընտանիքը որպես սոցիալական ինստիտուտ անհավատալի փոխակերպումների է ենթարկվել, որովհետև ժամանակի ընթացքում բոլոր դերակատարությունները փոխվել են, օրինակ ընդհուպ մինչև կարծում շատ ծանոթ իրավիճակ եմ ներկայացնում, որ եթե մենք ունենք հայր իշխանություն, ժամանակի հետ հոր դերակատարությունը գրեթե զրոյացվում է, առավել ևս հիմա, մենք կնոջը հանեցինք ընտանիքից, Եվ դա իմիջիալոց պատահում է ոչ թե այսպես որոշումով, որ այսպես որոշեցինք, գրեցինք եւ հանեցինք։ Հնարավոր չի այդպես, հա, մենք կենցաղով մտնում ենք ընտանիք, կոկոշանելը հանկարծ որոշում է գեղեցիկ զգեստ կարել եւ ասել, իսկ ինչու դու տաբատ չես հագնում հարգելի տիկին, արի դու տաբատ հագի, միգուցե հետո դու տնտեսության մեջ կկարողանաս անել որոշ բաներ, ինչ որ տղամարդն է անում։ Հանեցինք կնոջը ընտանիքից, բերեցինք, հետո արձանագրեցինք, որ խնդիրներ են առաջանում, սոցիալական աշխատող բերեցինք, ներմուծեցինք, ասեցինք, արի հոգեբանորեն պատրաստ ես մարդկանց, ինքը տարավ դեպի նյութական աջակցություն եւ մարդը գնաց դեպի մենակություն։ Հա, հիմա մենք ասել ենք նրան, արդեն ամուսնալուծությունների թիվը, որ բարձր է, դա արդեն մեզ բնավ չի զարմացնում, երեխա ունենալու ցանկությունը, նպատակը խորապես հարցականի տակ է վերցված, արդյոք դա կարևոր է, արդյոք դա գլխավոր պահանջմունք է։ Իսկ եթե ես ուզում եմ երեխա, ես շատ հանգիստ արհեստական բեղմնավորմամբ տղամարդու կարիք չունեմ, իմ խնդիրը լուծում եմ, ես իմ ձավակին ունենում եմ։ Այսինքն ինքը տնտեսությունը կարիք ունենալով աշխատող ձեռքի, որովհետև միջնադարից հետո լուսավորիչների շրջանում այդ կրթական համակարգը զարգացում ապրեց եւ երեխան սկսեց երկար ժամանակ անցկացնել կրթական դաշտում։ Տնտեսությունը աշխատող ձեռք կորցրեց այնտեղ։ Բերեցին կնոջը 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ կնոջը ներգրավեցին տնտեսության մեջ։ Այնտեղ ակտիվ սկսվեց արդյունավերության զարգացում եւ այդ բոլոր դրսեւորումները, ի դեպ, այսինքն մեզ մոտ էլ է այդ ամբողջ ընթացքը, հա, արտացոլված, օրինակ, չգիտեմ, Աբովյանից, Հոկտեմբերյանից, Չարենցավան Հրազդան ունենք ձեր մեջ տղաներ, վստահ եմ ունենք։ Այդ քաղաքները ձևավորվել են 53, 55, 60-ական թվականներին, դրանք ձևավորվել են նպատակային, որովհետեւ սովետական միությունը զարգացնում էր արդյունաբերություն։ Բացեցին գործարաններ, ամիջապես մի քանի բազմահարկ շենք, յուղերից մարդկանց բերեցին եւ ասեցին, այսուհետեւ դուք քաղաքացիք։ Այդպիսով արհեստական կարճ ժամանակի մեջ փորձեցին ձևավորել քաղաքային մշակույթ, արդյունաբերություն անշուշտ զարգացավ, խորթային միությունում իսկապես անհավատալի առաջընթաց ապրեց, այդ թվում Հայաստանում մարդիկ տեղավորվեցին այդ մշակութային համակարգի համատեքստում եւ հետո, երբ որ արդեն աշխարհը թևակուխում էր հետ ինդուստրիալ ընթացք, որը մենք քիչ առաջ նկարագրեցինք հատկապես ընտանիք սոցիալական ինստիտուտի փոփոխություններով, մեզ մոտ դեռ որոշակի հատված
ապրում էր այլ իրականության մեջ, օրինակ այս իրականության մեջ. Բավականաչափ լուրջ հատված, հա? Մենք դե արևելք ենք, արևելքը դանդաղ է, արևելքը չի շտապում, արևելքը ծույլ է, եւ մեկ-մեկ դա մեզ օգնում է դեպի, մենք չենք շտապում, այսպես մինչև այնտեղ ինչ որ գործընթացներ տեղի են ունենում, հետևանքներին ծանոթանում ենք, տեսնենք այդքան էլ լավ չի եւ չենք յուրացնում, բայց տեղեր կա, որ արժի շտապել եւ յուրացնել։ Այս աշխատանքը, որ ես շատ եմ սիրում, կոչվում է ընթրիկ։ Եվ այստեղ մենք տեսնում ենք նույնպես հետաքրքիր պատկեր, երբ որ տղամարդը ինքը նստած է սեղանի գլխին, չէ՞, բայց մենք տեսնում ենք իր միայն գլուխը։ Հիմա ինչպես մենք դա կբացատրենք, մենք կարող ենք սա բացատրել, որ այնքան խաղաղ է իր հոգին, որ կազմալուծվել է, հա, ինքը իր տանն է, իրեն մարմին էլ պետք չի, գլուխը կա, այստեղ կանայք, իրենց հարցերը լուծում են, եւ գերակշիռ բաս է կազմում, որոշումների կայացում պատկանում է կանանց, հա, կամ կարող ենք մտածել, որ այստեղ արտացոլված է այդ թվում կին տղամարդ հարաբերությունների փոփոխություն, որը նկարիչը պահիտակ արդեն ֆիքսել է, հա։ Այսպիսով մենք կարող ենք արձանագրել, որ գեղարվեստական աշխատանքներ նայելիս մենք կարող ենք տարբեր դետալներ արձանագրել, որոնք մեզ կհուշեն տվյալ ժամանակի եւ կանոնների, այն բարոյական նորմերի եւ իրավական նորմերի մասին, որոնք տիրում են այս կամ այն հասարակությունում, եւ ուզում եմ պարզապես նշել, որ պետություն կոչվածը, որը կապիտալիզմի գործիքակազմ, հիմա տենց բարկա շատ են օգտագործում, գործիքակազմից է, ազգային պետությունները ձևավորվեցին, եւ դրանք ենթադրում էին պետություն, ազգ կոնցեպտը, որտեղ ժողովրդից դեպի ազգ անցումը կատարվում է անհատների դասակարգմամբ վերին խավի մոտ, որը կարողանում է ճիշտ ձևակերպել ցեղի ժողովրդի հոգին եւ ճիշտ մատուցել այդ բարոյական նորմերը։ Եվ այդ թվում նաեւ բաղադրիչներից մեկը գալիս է մասնավոր սեփականությունը, որ եթե չափերը անցնում է, մենք ունենում ենք այդ ընտանիքի մոդելը, որտեղ արդեն տղամարդ, կին, էական չի, մեզ հետաքրքիր է աշխատող, մեզ հետաքրքիր է հաճախորդ, մեզ հետաքրքիր է շահառու, հա։ Եվ այդ թվում գաղափարախոսություն, որը զուգահեռաբար մենք ընկալում ենք որպես Գյուստավ Լեբոնի երազանքը, որը մենք հիմա չունենք, ցավոք չունենք։ Ձեր ուշադրությունն եմ հրավիրում եւ շատ ուզում եմ, որ դուք մտածեք այդ թեմայի շուրջ, իսկ ո՞րն է արդյոք մեր երազանքը։ Ուզում եմ եւս մի գիտնականի մեջ բերել, որ Էրիխ Ֆրոմը, ով խոսել է մարդու եւ ազատությունների մասին, աշխատությունը կոչվում է փախուստ ազատությունից, որովհետեւ մարդը որքան էլ ձգտում է այդ ազատության, դա բերում է մեզ մենակության, ինչը նշանակում է տագնապի եւ վախի զգացումների, եւ ինքը այդ աշխատությամբ ցույց է տալիս, որ երբ որ մարդը մնում է մենակ եւ անպաշտպան, ինքը սկսում է փնտրել այդ կախվածությունը, ինքը դրա կարիքը ունի, փնտրում է այդ կախվածությունները եւ շատ ավելի վատ պատմություններում է հայտնվում, քան այս մեր այստեղ արտացոլված մի գուցե ծայրահեղ կախվածությունները, բայց նրանք այնքան կանխատեսելիություն եւ հանգստություն են հաղորդում մարդուն, որ ինքը այլ բան այլևս չի փնտրում։ Եվ սրանք մեր ավանդույթներով, սովորույթներով եւ կարծրատիպերով փոխանցվող արժեքներ են, որոնք թերևս պետք է ժամանակի միջով անցկացնել, հա, խնդիրը այն չի, որ մենք տեղում պիտի կանգնենք, մենք անպայման նոր տարածության եւ ժամանակի մեջ այս ամենը պիտի արժևորենք եւ բյուրեղացնենք, տեսնենք որն է հիմա աշխատում, որը արդեն չի աշխատում, բայց շատ կարեւոր բան, որ պետք է մարդուն երջանիկ լինելու համար եւ կենսունակ լինելու համար, ես կարծում եմ, որ դա եւ մեր մշակույթն է, եւ մեր ազգային
պատկանելությունն է մեր ազգային դիմագիծն է, որը մենք պիտի բյուրեղացնենք, զտենք, մաքրենք եւ փոխանցենք հաջորդ սերունդներին։ Շնորհակալություն։